ողջունսիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ այժմ մենք զրուցելու ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շիրինյան, շնորհակալ եմ, որ այսօր եւս մեզ հետ եք։ Այսօր մենք խոսելու ենք, ինչպես եւ պետք է երևի, թե տարի ենք փակում, տարի ենք մտնում, ինչպես ենք մտնում նոր տարի 2024 թվականը, ինչ ենք հասկացել մենք մեր մասին եւ մեզ շրջապատող միջավայրի, եւ ինչ պետք է իմանանք։ Դե քանի որ հարցը նման կերպ դրեցինք, ողբերգական էջերից չխոսենք, գիտենք, ասել ենք։ Այո, հերթական անգամ հայկական լեռնաշխարի մեր հայրենիքի հսկա մի զանգված ժողովրդով տարան։ Տարավ թուրքը ռուսի ղեկավարությամ, որտեղ սա պիտի անընդհատ ուղեղների մեջ մտցնեն։ Եվ ակնհայտ է։ Հիմա իհարկե հույս ունենք, որ կվերադառնանք եւ շատ բան կանենք, եւ հետաքրքիր է, Միացյալ Նահանգներում նախագահության նոր թեկնածու Ռոբերտ Քենեդի, դա զարմիկն է, այն Քենեդու ջոն, որը հետաքրքիր երեք նյութ է դրել, որ մենք պիտի թիգուն կանգնենք հայերին եւ Հայաստանին, վերադարձը կազմակերպենք, Միացյալ Նահանգները պիտի հովանավորի եւ այլն։ Սա ընդ որում չեզոք բան է, բայց դեմոկրատ է, ոնց որ կուսակցությունից դուրս է եկել տեխնազություն առաջադրելու համար, այսպես ասեմ, էլ եթե դա բարձ է, որ նա չի դառնա կամ կդառնա, այդ հարցը հանենք Վիլսոնը, Վիլսոնյան, ուրեմն նախագծով վերադառնում է, ակնհայտ է, այդ իմաստն եմ ուզում ասեմ, էլի երկրորդը կդառնա թե չէ։ Գիտեք, եթե տեխնազությունները բարձ է Միացյալ Նահանգներում երկուսի միջև է եւ այդպես դնում է, ուրեմն երեքի թիվը ճգնաժամային վիճակներում բացառիկ դեր է ունենում, եւ երրորդը շատ ավելի կարեւոր է լինում, քան երկուսը, որովհետեւ նա որ կողմը թեքվում է, այն կողմն էլ հաղթում է։ Հիշեք, ես միշտ սիրում եմ մեր գրականությունը, հիշեք Սամվել Վեբը եւ Վասակի եւ Շաբուհի հանդիպումը, որ կողմը ոտը սեղմում էի, այդ բլուրը սարը բլուր էր դառնում եւ ոչինչ, այս տարբերակն է։ Այսինքն դեսեք նաեւ Ռաֆու հանճարեղությունը, քփաստորեն ստրատեգի սկզբունք է ձևակերպել հիմա, եւ հիմա սա ինչ նշանակություն ունի։ Վերցնենք, որ չի հաղթում, պարզ է, որ ինքը չի լնելու, բայց իր դերակատարությունը մեծ է, մի առումով նաև, որ նա Քենեդիների գերտաստանն է ներկայացնում, չգիտեմ մարդիկ գիտեն թե չգիտեն, Քենեդիները սպանվել են, նորից են սպանվել, դառել են, դառնում են, բայց Միացյալ Նահանգների պետականության շուներից մեկն են, այն գերտաստանը։ Ես օրինակ Մամիկոնյանների հետ եմ իմ ընկալման մեջ, այդպես է, ով լիներ չլներ, Մամիկոնյանները կային դարերի ընթացքում եւ այլն, հա։ Սա էս առումով, հետեւապես մեզ համար պայքարի նոր դաշտ է ձևակերպում։ Հիմա բոլոր ստրուկներին ասեմ, ինչ ճուղ է, որ բա գիտեք խապում է, բան, հա գիտեմ, գիտեմ, որ խապում է, այդ հայկական բան կա էլի, մանավանդ այդ ռսա ստրուկներն այդպեսի բան ունեն էլի, ամեն ինչ ջրում են։ Հիմա ի՞նչն է հարցը լայն առումով, եթե ընտանեկը հանում ենք։ Դե գիտենք, չէ, դեմոկրատական կուսակցությունը ինչպեսի հարաբերություն ունի հայության հետ, Ամերիկա հայության մասին խոսքը, եւ ինչ կանով է ներկա հիմ մեր գործերի մեջ, բայց կարևորը ինձ թվում է, սպարագեմ դա էլ չի, այս ճգնաժամային օրերին մեր երբեր ոխերին բարեկամը իր դաշնակից Ադրբեջանի հետ գրողում է հայկական լեռնաշխարը եւ Հայաստանի ներսը հիբրիդային պատերազմի ամբողջ գործիքակազմով օգտագործելով նաեւ ներքին փալասին, դա միշտ պետք է ասվի, որ հրաժարվենք այդ ծառայություններից։ Ըստ էության համաշխարհային քաղաքականության ասպարեզը վերադառնում խոսույթ Հայաստան, Արցախի, Արցախի ասում, Արցախի հանրապետության էթնիկական զտում, հայերի հայրենիք հազարամյա մշակույթ քաղաքագրություն, ինչ որ ես անդադար ասում եմ, եւ Ադրբեջան, որը փորձում է այնտեղ կա նաեւ ձևակերպման մեջ, ով որ արել է, ուրեմն Պուտինը Ալիևի հետ միասին իր հոգեզավակի երջանիկ ժպիտով, երևի թե կայքեջը այդ
Ուզում եմ ասել, ահա բաներ խոսույթը վերադառնում է Հայաստան։ Մեզ ինչ է պետք։ Դրա համար ասեցի ողբերգական էջերի չխոսենք։ Մեզ պետք է հասկանալ եւ շատ խորը ընկալել, կարողանալ ավելի շուտ մտային աբստրակտ կերպով հասկանալ աշխարհակարգի տրանսֆորմացիան, որը ուրեմն դուրբուլենտ շարժում ունի մեջը, դա մենակ մեր համար չի։ Տեսեք Բայդենի հրդորաբանության մեջ որոշակի ճշգրտումներ, զգուշավորություն, այն չի, որ Ամերիկան որևէ մեկից վախենում է, չէ, բայց որովհետև գնում է մի օբյեկտիվ գործընթաց, որը պատկերի համար ասեմ, այսպերկի տեսք ունի, ընդհանրապես աշխարհակարգի փոփոխությունը այսպերկի գիգանտ տեսք ունի, որտեղ ներքին գործընթացներն ակտիվ են, գլխամասը շատ հանգիստ, գեղեցիկ, զբոսաշրջային եւ այլն, բայց ներքին էներգիայի կուտակումները տալիս են պայթյուն, այդպես մեր գլխին Ռուսաստանը պայթացրած, ուրեմն Ղարաբաղյան կլանի օգտագործելով Արցախի հարցը եւս քառորյա պատերազմով եւ ուրեմն 44-օրյա պատերազմ։ Ուզում եմ ասեմ, հա սրանք հարցեր են եւ ես կարծում եմ, որ ուրվագիծը ճշգրտվում է մեր պարագայում։ Ինչպես 1921 թվին Ռուսաստանը, ուրեմն Թուրքիայի ձեռը բռնած, հակառակը չէ, ուրեմն այսօր էլ Ռուսաստանը Ադրբեջանի ձեռը բռնած, ուրեմն շարժվում է դեպի մեր դեմ։ Իհարկե որպես բարեկամ, այստեղ ես հիշեցնեմ Էնգելսին, որին քիչ են, լավ չի, որ այս հարցերում չեն ցիտում։ Էնգելս խոշոր գիտնական, ինչ ասում նա, ասում է հայերի դժբախտությունն այն էր Հայաստանը, որ ինքը հնկել էր երկու հրեշների ձեռը, որտեղ Օսմանյան պետությունը, ցարական Ռուսաստանը երկու հրեշների ձեռքներ ընկել, երբ Ռուսաստանն էլ ասում է բարերարի եւ փրկչի դեր ունի, դերերի բաժանում կա, քաղաքականություն է, դերերի բաժանում։ Ուզում եմ ասել, ահա այս բանի մեջ մենք ճշգրտումներ ունենք։ Հիմա մենք խապվել ենք այդտեղ։ Հիմա դարեր շարունակ խապվում ենք եւ ելնենք խապվում եւ վաղնել ենք խապվելու։ Խապվելը նախկինում այսպեսի մի բան կա, դա էլ պետք է ընդունենք, որ թուրքական հրեշի, Օսմանյան հրեշի կողքին գերադասել են ռուսական հրեշին, բայց դա մտքի մեջ չպետք է նշանակեր նվիրում եւ հարազատություն այն մյուս հրեշին։ Պարզապես տակտիկայի նկատառումով երևի դա ճիշտ էր, այսպես ասեմ, ոչ թե այն ազգային ինքնագիտակցության այլասերումը, որը տեղի ունեցավ, որը նկատեցին Ստեփանոս Նազարյանցը, Գրիգոր Արձրունին, երբ կարծեմ երկուսն էլ թողել ունեն, ասում են, որ դե հայը ինչ է, հայը ասում է քաղաքականապես ռուս է, եւ մենք ռուսացանք, ինչ որ Պասկևիչը խնդիր էր դնում Հայաստան մտնելուց, նա 1830 թվականին զեկույց ունի գրած, որ մեր նման պիտի մտածեն ռուսերեն եւ ռուսերեն եւ այլն եւ այլն, եւ ասում է ռուսերեն էլ մտածեն, այսինքն մենք այս ճանապարհին հասցրեցինք դժբախտաբար, եթե բարձր չեմ ուզում վիրավել, այլ ասերվել ազգային ինքնագիտակցության մեջ, եւ Արցախյան այս վերջին պատերազմը 44 օրյա փաստորեն եղավ դանթեական այն քավարանը, որտեղ մենք մտանք, որտեղ զոհեր տվեցինք եւ մեր ժողովրդի մի մասն էլ զոհվելու է, որտեղ այդ ռուսականացած մասը իրականում մնալու է ճահիճի մեջ, որտեղ ակնհայտ է, այլապես ասենք Կոպիտկինի նման դեսպանը չէր կանգնի, հա 20 ժամ Եգրանից անհետեցություններ դուրս տար եւ ուզեր նորից բարեկամ խաղալ եւ ասել, որ ինք ունի մեծ միջավայր, այդ դրանց մեծ միջավայր նաեւ լրտեսներ են, էլ որոնք իրենք հասկանում են, թե չէ։ Հիմա բայց այստեղ ձեր ասածին, էլի մենք ինչ կարող ենք անել, մենք կարող ենք եւ պարտավոր ենք կարգախոսը փոխելու, եթե տարեցինք, ես մեր գիտակցության մեջ, էլիտայի գիտակցության մեջ եւ էլիտան նկատուն են ոչ միայն քաղաքական, այլ մշակութային էլիտան, Փարիզում, Մոսկվայում, ենթադրենք Կալիֆորնիայում, Սիդնեյում եւ այլն, որոնք հասկանան մի բան, որ երկու բանաձև աշխատում է, առաջինը խեղտվողի փրկության գործը իր գործն է, եւ կամ նապացուց ուզում ես խեղտվել, ուզում ես չէ, դեր չունես,
Եվ առասարակ դեր ոչ մեկը չունի այդ իմաստով։ Ինչ է ստացվում, սա ստացվում է, որ ուրանք ինքդ քեզ հավաքի չես խեղդում, իմ ասած իմաստ սա է, երկրորդը։ Եմ պիտի մենք վերընթերցենք Չարենցին, ուզենք չուզենք, ուզենայի, որ այս տարի լիներ Չարենցի բանաձևի վերընթերցման տարի, եւ ասում եմ մեզ բոլորիս եւ աշխարհով մենք հայության, ովքեր որ հարգանք ունեն Հայաստանի քաղաքական պատմության եւ հայ քաղաքագիտության հանդեպ, հայ, նորից կգնեմ, եւ Հայաստանա կենտրոն են։ Այդ հայակենտրոն ասած այդ հեքիաթ է։ Հայակենտրոն կարող ես Ալյասկայում լինես հանուն Թուրքիայի, ուրեմն Հայաստանա կենտրոն են։ Ինչն է, Չարենցն ասում էր, ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո միասնության մեջ է։ Ես ասել եմ, կրկնել եմ, մաֆիայի հետ ազգային միասնություն չի կարող լինել։ Եվ հայաստանյա մաֆիան Սիցիլիայի մաֆիայի հետ չփորձեք համեմատել, դա ուրիշ բան է։ Դա ռուսական ծառայության հետ սերտաճած ինչ-որ մի կառույց է, արդյունքները տեսնում եք ամեն օր ամեն ինչի մեջ, բայց հիմա բանաձևի ինչպեսի մի դելնի։ Ես կարող եմ ասել, կրկնեք Չարենցին, որով կարծում եմ մեծացել ենք, ես ինքս իմ երիտասարդ տարիներին շատ մինչև հիմա էլ, իհարկե, այն բանը չի, բայց Չարենցով հրաբուրված ենք եղել յուրաքանչյուր, նորմալ է։ Եվ ոչ միայն հայեր, այնպես չի, որ ես ուզում եմ ազգայնական բանով լինեմ, նեղանամ։ Ով հայ ժողովուրդ, քո փրկությունը քո պետականակերտումի ջիգի մեջ է։ Եթե մենք հասկացանք ազգային պետականության վերականգնման կարևորությունը եւ դա ավելին գնահատեցինք, քան մեր կյանքը, ես ասեմ, որ այսօրվանից էլ ազատ ենք, ոչ խնդիր չունենք, մնացածը հետ կբերենք։ Նաեւ անգիտակցությամբ, որ գիտեք, այսպես ասեմ, հա, հայը պիտի ուրեմն իր հայրենիքի տարածք ավելի շատ սիրի, քան իր կյանքը։ Բայց մեր ժողովրդի մեջ հակառակ կա, տենդենսը երևում է դարերի տարածքի կորստի մեջ։ Հայը սիրեց կյանքը ավելի, քան իր հայրենի տարածքը, դրա համար կորցրեց եւ կյանքը, եւ տարածքը։ Հակառակը չի լինում։ Մանավանդ այստեղ մի բան կա, մեր ողերին, բարեկամն ու ողերին, թշնամին շատ են սիրում ուրիշի տարածքը, տեսեք, շատ են սիրում ուրիշի մշակույթը եւ շատ են սիրում ուրիշի հաշվին ներկան լինել որպես քաղաքագիտ իրականություն։ Եվ այստեղ որպեսի ես հիշեցնեմ նաեւ Հանթինգտոնից, ես այս անուններն ասում եմ, որ գիտեք ինչ, կարող եմ չասեմ, որպեսի մեր քաղաքականություն մտնող սերունդը ուղղորդվի, որովհետեւ մեր հանդիպումների նմաստին չկարող ենք վերլուծենք, դուրս տանք, ներս տանք, գնանք տուն եւ այլն։ Ես ուզում եմ, որ մենք բարձր մտածողության շերտերի հետ, որը փիլիսոփայական մտածողություն է կամ քաղաքագիտական, փիլիսոփայական կամ քաղաքագրթական մտածողություն, մեր մեջ պիտի վերականգնենք, ընդ որում մենք ունենք լավագույն ավանդույթներ։ Հիմա Հանթինգտոնն ասում է, որ այս սահմանային գոտում գտնվող ժողովուրդները, որոնք չունեն ինքնություն, իրենց ինքնության հաստատման համար հարևանի կողոպուտի պահանջ ունեն, այսպես բանի ձեռնամարի մեջ կա, չէ՞, բոքսի տանձ է, էլի նա պետք է խփի, որ երևա ինքը բաքսյորը, թե չէ, ձեռնամարի խոսքը։ Հիմա մենք Ադրբեջանի, Ադրբեջան կոչված, որը ժողով, դա էթնոնիմ չի, ուրեմն Ադրբեջանը ինքը տարածք է, ուրեմն սա դարի վերջին հիշեցնենք, որը հարավային, ինչ ասեմ, հարավ հյուսիս արևմտյան Ադրբեջանի ադրպատական նահանգն է, որը թուրքերի եւ ռուսների համատեղ ջանքերով տարավ հյուսիսային Ադրբեջան։ Օրինակ մեր գրականության մեջ, մեր տաղանդավոր քաղաքական մտածողներից Արտաշես Աբեղյանը տերմին է օգտագործում «այսօր Կովկասյան Ադրբեջան»։ Այսինքն, դա ինչպես որ ժողովուրդն է շինծու, անունն էլ է շինծու։ Եթե սա բացում ենք, հատկապես մենք ինձ թվում է լավ բաներ ունենք, ազգագրագետներ ունենք, նաև հիմա, այս մեկը չեմ ասի, պատմաբան, մեր ազգագրագետների ուրեմն աշխատանքները շատ ավելին են, քան պատմաբաններ, որովհետև չասեմ, էլ դրանց մասին ենք անեմ ասել, որ իմաստ էլ չունի։
Ուրեմն մենք եթե Ադրբեջանի եպարտավոր ենք տանելու, էթնիկական քարտեզը պետք է գծենք, կա, բայց այն չի, եւ սեգմենտար բաժանում անենք կոնսոցիալ ժողովրդավարության տեսանկյունից, որտեղ այդ ժողովրդավարությունը ինքը հազար շերտ ունի, հազար կերպարանք ունի, ինչպես ժողովուրդներն են, բազմաթիվ քաղաքագիր ժողովուրդներ կան, ասենք այսպես ասեմ, հայերը, հույները, հռոմեացիները հնով գնամ, երեքներ քաղաքկրթություն ստեղծած ժողովուրդներ են, բայց ամենը առանձին է, տարբեր է։ Հիմա ժողովրդավարությունն այդպիսին է, եթե մենք ունենայինք, օրինակ մենք քաղաքագիտության բաժնում, որ ակադեմիայի փիլիսոփայության ինստիտուտը, ես եմ ղեկավարում, այդ փորձը անում ենք, ուրեմն կարողանալ այդ սեգմենտար բաժանումն անել եւ դուրս բերել, թե վերջը ադրբեջանցին ով է, բարձր ադրբեջանցին էթնոնիմ ապրող մի միավոր է, կապրի թե չէ աստված գիտի, որովհետեւ LGBT-ի ժամանակ թուրք էին, հիշեք, հավաքական, LGBT-ին քցեցին, դարձան պարսիկ, իրանական, հիմա Էրդողանի ժամանակ նորից թուրք են դարել, կարող եմ յորել հայտարել, հայ ենք, եւ մեզ էլ ասել դուք չեք հայ, սա որոնում է, չկա, կայունություն չունի եւ ինքը տեղացի չի, չէ, հիմա մի քիչ բացեմ փակագծերը, այստեղ կա թուրք թաթարական տարրը, օրինակ ես գիտեմ, որ վրացիներ ադրբեջանցիներին դեխելոք են, էլի ադրբեջանցի չեն ասում, ասում են թաթարները, ինչպես Լենիններ ասում, ինչպես ցարական գրքերում էր, ինչպես մենք ենք ասել, բայց քանի որ մենք մեր հայրենիքի այդ պատկերի վրայից օտարաբար այդ աղբը չենք մաքրում, բայց շատ արագ ընդառնում վերցնում ենք ուրիշին, մենք ադրբեջանցի ենք ասում, վրացիներին օրինակ բերեցի, թաթար են ասում, որտեղ թաթար են, չուրք թաթար են, պատերանից դուրս որը մշակույթ չի ստեղծել, այսպես ասեմ, կարծեմ Շպենգլերի մոտ է, որ թե Հայկ Ասադրյան դա շատ լավ ասում է, որ ուրեմն կան մշակութաստեղ ժողովուրդներ եւ կան մշակութ սպառող ժողովուրդներ, եթե ճիշտ է, մենք մշակութաստեղ ժողովուրդ ենք, այն չի որ հիմա այս վիճակում ենք, եւ մենք գիտեք թե բուտկի ժողովուրդ ենք, որտեղ պետք է տոկոս խփենք, որպեսզի մի երկու գող ավազակ դառնան իշխանություն, սա պետք է մոռանալ, սա մերը չի, հիմա բացում ենք, հիմա նրանց բարակայով ինչ է դուրս գալիս, թալիշները, որոնք իրանական ժողովուրդ են, ել չասեմ դրանք, եւ ան այս պատկերը պիտի խճանկարը հանել իրական հայերը, որոնք Ադրբեջանի պետության կազմավորման հիմքում են, չէ, այդ սովետական Ռուսաստան կոչված այնքան էր այլասերվել, բայց մի քիչ չափ ուներ, քան էս Պուտինյան Ռուսաստանն է, գտնում էր, որ հայերը տեղ ունեն, որտեղ Հայաստանի հայրենիքում է ստեղծվում, հայկական լեռնաշխարում է ստեղծվում այլասերված պետություն անհասկանալի ժողովրդով, ուրեմն այստեղ հիմա հայ, հիմա դա այդտեղ, եւ ես սրանք պիտի բացել, տեսնել ինչ սեգմենտներ կան, որոնք մշակութային արժեք ունեն Ադրբեջանում այսօր, եւ որոնք գտնվում են փոքրամասնություն ըստեղության կազմող թուրք թաթարական էթնոսի տիրույթի տակ, շահագործող են, չէ, Ադրբեջանը թուրք թաթարական պետ էթնոնիմի կամ այդ անունն է դա, էթնոսի հիմա տոկոսը դժվար եմ ասում, ժամանակին կպարզենք երևի, մոտավոր սրանց գաղութն է, թալիշները ենթակա են եկվորին, բնիկ, ավտոխտոն, ընդոցին, լավ բառ ասեմ, որ հայերեն լեզուն էլ մենք վերականգնենք, ընդոցին ժողովրդների գլխին եկել է ռուս-թուրքական համաձայնությամբ նստեցվել է մեկը, որոնք ոչ ինչ են անելու, թե մի օր էլ աղվան են դառնում, չունեն, չեն արել, եւ այլն եւ այլն, եւ այսպես, եւ ասեմ մի բան, ես բոլոր գիտակցություն ունենք, հետո շատ ուրեմն մշակույթ քաղաք զարգացում, ես բոլորին պետք է շատ հավատալ եւ անել, մենք պարտավոր ենք դա, չէ, տեխնոլոգիաների թրիչ կա, բայց ասեմ, որ էթնոսները շատ դանդաղ եւ դժվար են փոխվում, գրեթե չեն փոխվում իրենց բնավորությամբ, իրենց իղձերով, ձգտումներով եւ այլն եւ այլն, ես էլ նրա համար է, որ մենք չպետք փոխվենք մեր հայրենիքը վերականգնելու, պետականությունը, հայրենիք ասածը մի քիչ անորոշ բան է դառնում, թե հայրենիք, հա,
Հայաստան հայրենիք որպես պետականություն, ես եթե եղավ, մենք մեր հարցը կլուծենք, այսօր, վաղը, մյուսօր եւ այն եւ մեր տաշնակիցներին, իսկ ուրեմն նրանք էլ բնավորությունները չեն փոխում. Ես մի ժամանակին այս 44 օրյա պատերազմի մեջ մի հեղինակի երկտող էի Facebook-յան էջում դնում եմ նման բաներ, նա ասում էր, որ եւ շատ հետաքրքիր էր, դա ասում էր, թուրքերը համբերություն ունեն, բայց թուրքական բանը սպասել գիտեն, բայց որ նկատեցին թույլ պահը, այնպես կխփեն, որ ակնթարթով շնչայլս կլնես։ Մեզ հետ այդպես եղավ ես պատերազմում, իհարկե Ռուսաստանը կազմակերպեց, արեց, բայց իրենք էլ նախապատրաստել այդ Ռուսաստանի քայլերը, այսինքն տեսան, որ անող կա, եթե չէ, ուզում եմ ասել, ահա մենք այս գործընթացներին պիտի հետևենք եւ կարծում եմ, որ հաջողություն կունենանք, բայց այսպես ասեմ, հա, բանաձևը կա, շտաբել դանդաղ։ Ես այս պարագան չեմ բաժանում այդ ռևոլյուցիոն կոչեր, արևել, կարմուտ, շուտ արեք, բան, որովհետև քաղաքականությունը հենց բալանսն է, ուժերի փոխհարաբերությունն է խոշորների միջև, այդ խոշորները մի քանիսն են, կոնկրետ Միացյալ Նահանգներն է, Եվրոմիությունն է, Չինաստանն է, արդեն երկբևեռ է դառնում աշխարհը, կամ եթե տարել է, Հնդկաստանը մեր բարեկամ, եւ այլն, այս բոլորի մեջ մեկի այսպես անընդհատ սրանից թուրք, ռուս, թուրք, Եվրոպա, Ամերիկա եւ այլն, ուրեմն սխալ տեղ կբերի։ Ինչն է կարեւորը, այլ այս ամբողջի մեջ մենք պիտի մանանք, ով է մեր դեմ, հստակ է Ռուսաստանը մեր դեմ է, ճարել չունի խեղճին, այսպես ինք այդպես է ներկայանում, շատ մեղք է, շատ մեղք է, ուրեմն այս բոլորի մեջ սա հաստատ է, թուրք հաստատ է, բայց մենք պիտի այդ բանի մեջ, 5-6-ի մեջ գերակայությունները որոշենք, գերական Ֆրանսիան է, գերական Ամերիկան է, գերական Հնդկաստանն է եւ այլն, եւ այսպես կարծում եմ, որ այս ճանապարհով գնանք, եւ այստեղ ասեմ, բայց ինչ է պետք, անընդհատ հետազոտություններ են պետք, լրջանալ է պետք եւ նյութերին տիրապետել։ Այժմ գովազդ հայտարարեմ եթերում, բայց գովազդից առաջ տամ հարցը, որին մենք կանդրադառնանք գովազդից հետո, ցանկացած մարդ դուք էլ երևի թե գետը անցնելից եղել եք, եւ երբ որ գետ ես անցնում, դու ոտքդ դնում ես, տեսնես այս քարը ամուր է, թե հեղեղուկ է, որտեղն է հեղեղուկ։ Եկեք գովազդից հետո փորձենք տեսնել, ինչ հեղեղուկ քարեր մենք հայտնաբերեցինք, եւ հակառակը, այ դուք իհարկե թվարկեցիք երկրների, իդեմս երկրների հաստատուն քարերը, բայց եթե դա ոչ երկրներն են, այլ գուցե մեր մեջ ինչ որ բանն է, որը հաստատ, ինչն է հաստատուն, ինչն է հեղեղուկ։ Գովազդե եթերում սիրելի հայրենակիցներ, մասնակցեք, կարող եք մասնակցել մեր այս քննարկմանը ձեր հեռախոսազանգերով, մնացեք մեզ հետ գովազդե եթերում։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր պարոն Լևոն Շիրինյանի հետ, եւ գովազդից առաջ մենք այսպես հարցով դիմեցի պարոն Շիրինյան, որոնք են մեր հեղեղուկ հատկությունները, այն քարերը, որի վրա մենք դրեցինք մեր ոտքը եւ սխալվեցինք, եւ այդ ընթացքում մենք գոնե հասկացանք, թե այդ հեղեղուկը ինչպես վերացնել եւ ինչ հաստատուն քարեր կան։ Դե դուք շատ հետաքրքիր ձևով ներկայացրեք, յուրաքանչյուրս երևի մեր մանկությունը հիշեցինք, որտեղ դետում ովքեր անցնելուց իհարկե այդ չարություն են կարել, անցել ենք, ընկել ենք եւ այլն, բայց մի բան կա, որ առաջին անգամ, երբ որ մտնում ես այդ մամրոտ քարին եւ արցախյան այս վերջին պատերազմ եւ գետի հոսանքը կարող է տանել, այո, քշի տանի, չէ, ուզում եմ ասել, էդել հիմա բանից է, ընդդիվ տեղատեղին հիշեցնեմ գետը եւ այլն, եւ մենք փորձենք գիգաններին քաղաքագիտական մտածողության հասկանանք, եւ այստեղ Բիսմարկն ասում էր, որ ես այնքան խելագար չեմ մտածեմ, թե գետի հունը հետ կտամ, կփոխեմ, ասում է, ես դա չեմ կարող անել, բայց ասում է, ես կարող եմ հոսանքին համընթաց իմ նավը գետում լավ վարել, այդ վարպետությունն է, դա քաղաքականության արվեստն է,
դա քաղաքական ֆլիրտն է, որը պարտավոր ենք իմանալու։ Մեկը մեկից է գալիս, հիմա չլի ցիտում եմ, Լևո Շատն էլ ասում է, լսեք հայր, ասում է, աշխարհում քաղաքական ճուր ֆլիրտ է, սիրախաղ է, սերչի ասում է, ֆլիրտ է, ասում է, քանի որ խոշորները ֆլիրտ են անում, մենք էլ պարտավոր ենք տասիվելու։ Հիմա մենք մեզ մոտ այդպես չի, մեկ էլ դա ի՞նչ են ու վարչապետ էս ի՞նչ ասիր, ի՞նչ ճասիր, Մակրոնի հետ ի՞նչ էր խոսում, եղբայրը ամոթ է, նախ չի ասի, երբեք էլ, եթե չպետք է ասի, ով էլ լինի։ Երկրորդն էլ այդ Էրդողանին ու Պուտինին հարցրեք, ի՞նչ եք ուզում վարչապետից։ Հա հիմա ուրեմն մենք շարունակենք այս քննարկումն այս ձևով։ Կարծում եմ, որ մեր գիտակցության մենք կարևորագույն նվաճում ունեցանք, իհարկե վատ եղավ, որ մեծ զոհողության արդյունքով։ Մենք տեսանք, որ Ռուսաստանը ունի գերակա շահեր, որոնք ոչ մի հայի հետ չի փոխի, հակառակը հայերի փոխում իր շահերի հետ։ Եվ դա հիմա շատ եմ ասել, առաջ փողոցում տեսնում էին, մի քիչ որոշ մարդիկ կներեք մրտմրտում էին, իհարկե դա իմ համար հաշիվ չի, բայց բոլոր դեպքերում հիմա պարզ դարձավ, որ հստակ աշխատում է 1921 թվի Մոսկվայի 10 մարտի 16-ի պայմանագիրը, որտեղ Հայաստանը եւ դա Հայաստանի բաժանման պայմանագիրն է, բայց Ռուսաստանի քաղաքական ճան այս этаպը ձևավորվել է 18 թվականի 1 մարտի 3-ի Բրեստ-Լիտովսկի հաշտան դաշնագրով։ Այդ երկուսը այդ օրը ամուսնացան եւ չեն բաժանվում, բոլշևիկյան Ռուսաստանը եւ Թալիատներ, բայց անցավ Կեմալին։ Ուրեմն ակունքն ասում եմ, այն չեմ ասում ցարիզմը, չխորանանք այդտեղ։ Ուրեմն սրանք գրկել են եւ ամուսնացել են եւ երկուսն էլ ըստ էության խորքի մեջ իրար հետ լինելով ոխերին բարեկամներ իսկական իմաստով հակարեմուտք են, հակարեմուտք են, բայց ասենք Թուրքիան շատ ավելի վարպետ է խաղում արեմուտքի հետ, որովհետև նեղուցների վրա է նստած աշխարհագրությունը, թույլ է տալիս մեկ, եւ երկրորդը իր բանակի եւ երկրի կենտրոնակետին Էրզրումն է, մեր հայրենիքը, իմ Կարինն է, հայկական լեռնաշխարհի սիրտը, այն աշխարհագրական կենտրոնը։ Եվ պատական չի, որ թուրքերը հենց մտել են պետություն, որպես ձևավորվել են, Կարինում եղել է, մնում է թուրքական արևելյան բանակների գլխավոր շտաբ, ասենք, հիմա անունը ես կդնենք, կենտրոնակայան, այդպես էլ մնում է, 4-րդ բանակի կենտրոնակայան Էրզրումում է։ Հիմա, երբ որ այս Սևրի հարցը քննում են Սանրեմոյում, Քերզոնը ելույթ է ունենում։ Մեր ժողովուրդը սիրում անգլիացիներին, ռուսների դերտումով հայել, բայց Քերզոնն ասում էր, ովքեր որ պիտի գծեին, ովքեր պիտի անեին, ասում էր, լսեք, եթե Հայաստանին մենք չենք վերադարձնում իր Էրզրումը, Կարինը, Հայաստանը պետություն չի կարող դառնալ։ Ուրեմն սա եւ այդ չէ, Կարինը մեջ Վիլսոնյան Հայաստան, որ ասում են, կարտեզի մեջ։ Հիմա ռուսը եկա, ոչ միայն, ինչ ասեմ, ինքն է արել տա, ես կասեմ ինչու, ոչ միայն հրաժարվել տվեց այդ Էրզրում եւ այն չենք էլ հիշում, այլ նաեւ կարսը վերցրեց հայը, ստոր կենթանիների ձեռքով հանձնել տվեց թուրքին, 100 տարի առաջ, հիմա Շուշին կազմակերպեց, հանձնել տվեց Ադրբեջանին, այսինքն հիմա քարերը բարձվեցի, թե չէ, կարող ենք շարունակել նորից ինձ մեղադրել։ Մեր ներսում, եկեք հիմա վերադառնանք մեր։ Այո։ Հիմա հարց է, բայց երբ կարող ենք ես ունենանք, չէ, մենք պետք ունենանք։ Երկու պարագա կա, եթե մենք ընդունում ենք, որ մենք որպես ժողովուրդ այլևս առանց պետականության ապրել չենք կարող, եւ ոչ մեկ հետը չմտի լինի կառուցվածքի մեջ, դաշինքներ եւ այն, մեկ, եկ այդ պետությունը պիտի լինի գերարտիական պետություն։ Ես ասել եմ, չեմ վախենում ասեմ, որի բանակը պետք է զինված լինի միջուկային զենքով կամ դրա համարժեքներով։ Եվ ես կարծում եմ դա հնարավոր է։ Տարածաշրջանային հավասարակշռություն ստեղծելու համար, բայց պետությունն է պետք, որ դա անեն։ Չէ, եւ երրորդը դա դառնա ազգային իդեա ֆիքս, պետականություն։ Եվ վերջ, այդ պետականությունը, ես չեմ ասում, մեր ժողովրդի համար խիստ անհրաժեշտ է, որ լինի ժողովրդավարական, բայց ժողովրդավարության իմաստով ես գերատասում եմ, իհարկե, մոդելի մասին է խոսքը, գերմանականը, կանսլերական դեմոկրատիան, որը առաջին հերթին իրավական պետություն է,
որտեղ օրենքը աշխատում է, գործում է եւ եւ այլն եւ այլն։ Ահա եւ այս բոլորն էլ այդ դաստիարակություն, բոլորը եթե գնում է, կարծում եմ որ գիտեք ինչ կա։ Եսպես ասեմ, այն ժողովուրդներ, որոնք ունեն կայուն, կայունացած արքետիպային հաստատումներ, նրանց շատ հեշտ է վերադարձնել իր արմատներին։ Իհարկե նոր զարգացման վիճակով հնի գովք չի կարող լինել վերադարձ բացարձակ, բայց այս Հեգելյան ընկալումով որպես բացասման բացասում։ Եվ այստեղ մնացածը մենք ինքներս ուրեմն այսպես շարժվենք առաջ հասկանալով եւ այլն։ Հիմա տեսեք, արաբական աշխարհը բարձ է, հիմնական մեզ բարեկամ է, այսինքն կան հաստատումներ։ Թուրքիան կարծում են, որ Միացյալ Նահանգներ ճնշում եւ այլն այս պարագայում իրեն լավ է պահելու, չեմ ասում բարեկամ բան, ես ընդհանրապես այստեղ տերմին օգտագործեմ, մենք կարգավորման մասին ենք խոսում, ոչ բարեկամ, ոչ բան, այդ կենացի վրա է, բարեկամ, թշնամի եւ այլն, այս բոլորը թողում ենք, քաղաքակետենք, ստրատեգիայի մասին է խոսքը, գլուխներս կախել ենք քարտեզի վրա եւ աշխատում ենք քարտեզով, ես առաջարկում եմ ֆիզիկական քարտեզ շատ նայեմ, այդ բաները շատ բոլորը եւ այսպես եւ գնահատել գիտության ու կրթության դերը։ Մեզ գերարտեական, գերժամանակակից գիտություն ու կրթություն է պետք։ Այդ ծևական բաները ինչ որ դա համած բանով հիմա են անում, այս արայեն արամ, այս ֆունդամենտալ կրթություն է պետք, գիտություն է պետք եւ ոչ միայն ցուցիչներ եւ այլն։ Այսպես ասեմ, մնացածը ինչ ասեմ, մի բանաձև էլ ասեմ ու վերջացնենք։ Դա կարծեմ Մաքիավելին է, հիմա ես որոնց որ անունը շատ տվեցի, ես ասեմ որ մարդիկ, նա իր տիրակալ աշխատանքի մեջ ասում է, եւ դա 100%-անոց է, որ պայմանագրերը միջազգային եւ համաձայնագրերը կնքվում են հավասար հզորությունների միջև, եթե հզորությունների կորուստ է լինում, պայմանագիրը չի աշխատում, օրինակ ռուսները դրա վարպետն են, տեսեք ոչ մի օրենք չեն պահում, Հայաստանի հանդեպ երբեք Ռուսաստանը որևէ օրենք չի պահել ու չի պահելու, որովհետև ինքը հաշվում է, որ մենք այն դրբանի քարերից մեկն ենք, որը Թուրքի վրա պետք շպրտի հետստան, առաջ Պարսիկների հետ էր արել, բայց այնտեղ մեծ խնդիրներ չեն առել։ Եվ այսպես, սա այսպես իրենց խոսքով ասեմ, մենք իրենց համար ռասխոտնի մատերիալն ենք, դեն է ինչ որ ասում են ռուսական ֆորպոստ, մենք ոչ մեկի ֆորպոստը չենք եւ չենք էլ լինելու, բայց մենք կարող ենք եւ իրենք էստեղ չպետք լինեն, որպեսզի իրենք Թուրքիայի հետ հարաբերությունների Ադրբեջանի հետ կարգավորման մեջ մեր կշիռն օգտագործեն։ Պարզ է, ուզում եմ ահա այսպեսին եմ ասացել, ես փորձեմ ամփոփել, պարոն Շինյան, գիտության ոնց այսպես ասենք, չէ՞, մեթոդին պիտի դիրապետել բոլոր փաստերը, հնարաբանը բոլորը ամեն ինչ հասկանալ բացի նոր փաստերը հասկանալ, լուսավորել եւ այնպես ֆիզիկոսներ են աշխատում եւ առասարակ այդպես փորձեմ ամփոփել։ Ուրեմն դուք ասում եք, տարածաշրջանային հավասարության համար անհրաժեշտ է ունենալ միջուկային զենք, Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի, դու Գերմանիայի օրինակը բերեցիք, օրինակ եմ ասում, դա գերմանական իրավունքի եւ ժողովրդավարության պետություն, դուք ասեցիք պետք է բարձրացնել գիտության եւ կրթության դերը եւ չլինել ոչ մեկի ֆորպորտ, ուժեղացնել մեր ինքնությունը, իհարկե, եւ ես բոլորը միշտ գիտեք ոնց է ասեմ, որտեղ հիմա կարող է վախենում են, այն նախնենք մակատեի անդամ երկիր ենք, իմ ասած այդքան կոպիտ չի, ես ուղղակի կոպիտ ասում եմ, ասենք խնդիրներ կան, որոնք կարգավոր են։ Երկրորդը, մեզ կամ նա է պետք, կամ մեզ պետք է դրանց համարժեք հզորության զենքեր, պարզ է, լեռնային եւ այլն, որովհետեւ մեր հարևաններն ու մեր բարեկամը զենքից բացի բան չեն ասում։ Համենայն դեպս դուք հարց եք դնում տարածաշրջանային այդ բալանսը, ես ունեմ բանաձև, այո, տարածաշրջանային բալանս, որը բխում է հայկական խաչմերուկից, այդ խաչմերուկը մեր այն ազգագրագետներ բաներ հիմա կհաստատեն ինչ է եղել, Վալերի Բրյուսով կարդա, նրա մոտ այդ բոլորը կա, մենք որտեվ այդ հիմա այդ խաչմերուկը ինքը պետք է ներքին ուժ ունենա, այսինքն եթե ես ինձ ոչինչ չեմ ներկայացնում, ոչ մեկը իմ վրա ռուսերենով ասեց ստավկա չի դնի, քաղաքականության մեջ կա վտանգավոր բան, կենցաղում եթե կարեկցում են, թույլին օգնում են, ուրեմն թույլին պետությունները առաջիներին բաժանում ու կլանում են բարեկամները, նայում են հենց թուլացավ կլանում են,
ընդ որում սա էլ Գումլովիչից է։ Ուզում եմ ասել, այսպիսի բաներ կան, մենք պիտի ասենք, դրա համար առաջինը, մենք պիտի կայանանք որպես պետականություն, մեր կերպարով, մեր ընկալումներով, դա էլ Աստված տվել է, Մշակութային Հայաստան, առաջագույնություն եւ այլն, նոյ, որ բոլորը աթեիստները հիմա չեք ինֆարկտ ստանան, նոյը եղել է, նոյը պիտի լինի, առաջագույնություն եղել է, այսինքն տեղերս որոշած է, մենք ինչ ենք ուզում, սրա համար մենք կծավալվենք եւ կծավալվենք, բնական է որ բարեկամ եւ ենք ընդունել հեռախոսազան, եթե թշնամիները կդառնան նաեւ բարեկամներ։ Սիրելի հայրենակիցներ, փորձում եմ ընդունել հեռախոսազանգերը, կարող եք զանգահարել, առաջին զանգը ընդունել եմ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարի լույս Պիտինգան է։ Բարի լույս, բարի լույս։ Ես ձեր հյուրին, պարոն Շինյանի։ Լսում եք, պարոն Շինյան։ Այո, համեցեք։ Լսեք։ Ուրեմն, պարոն Շինյան, Ալեքսան ձեզ Լոս Անջելեսից զանգահարում։ Ձեր վերջին այցելության ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կալիֆորնիա, Դենդել, ես մասնակցում էի Իրանի Հայերի Միության ձեր հանդիպմանը, այնտեղ մի արտարոց բան տեղ ունեցավ, ես հարց ունեի ձեզ ուղղելու, բայց այնպես խեցեցեք, չգիտեմ, մտածված էր, թե անմտածված էր, որ ինչու մի երիտասարդ գար տրված հարցերը ամփոփել, իրաձևով ներկայացնել։ Հիմա ես այդ հարցերը առիթ ստեղծվեց, որ ձեզ ուղղեմ հիմա։ Բավական ժամանակ կար, ասեմ ժամանակը կար չէ։ Բավական ժամանակ է, դուք նրանտապանում չեք, եսի երկու անգամ է, լավ է, որ եկել եք։ Հարցս այս մի բան էլ ասեմ, մինչև ձեր հաղորդմանը մասնակցել է, դեք ինչ անեք, ես նայում էի ARD-ի եթերը, Արուսյակն էր վարում, որի հյուրը Արա Աբրահամյանն էր։ Արա Աբրահամյանը եկել էր ARD-ին եթեր և սկսել էր գովել Պուտինին և Ռուսաստանում ապրող հայերը։ Սիրելի Ալեքս, եթե կարելի է, հարցերը Շիրինյանին ուղված հարցերը, հա մենք այդքան ժամանակ չունենք, ես ներող եղեք։ Շիրինյան, կար պատասխանեք, ես էլ քանի անգամ ձեզ հարցնում եմ։ Դուք ձեր կարծիքով, ես տեսնում եմ ձեր վարած քաղաքականությունը, ձեր ելույթները դրան են տանում։ Նիկոլը Հայաստանում սիրո և համերաշխության հեղափոխություն է արել, մեկ։ Երկրորդը, եթե դուք բազմիցս հազար անգամ հայտարել եք, որ ռուսակը ոչ թե ռուսները, ռուս ժողովուրդը, Ռուսաստանի այսօրվա Պուտինյան իշխանությունը մեր հայ ժողովրդի ճշնամին է, եթե ճշնամին է, մեր վարչապետը ինչի՞ է բազում ընդդեմ, տնտեսական, մտտեսական, բանչարական։ Լավ, երրորդ հարցը։ Տորեցին, Արցախը դատարկեցին։ Երրորդ հարցը։ Շնորհակալ եմ, ժամանակը չի երեկի, շնորհակալություն։ Երկու հարցեր։ Ուրեմն ասեմ, որ քանի որ այդ Գլենդայլի հանդիպումից եղավ, ասեմ, որ դահլիճը լեփլեցուն էր եւ ով էր կարգավորում, դժվարանում եմ ասել, որտեւ երկու ժամ ու կես եմ ես երևի անընդ մեջ, ուտեղ չկար գցել, ինչպես ասում են, բայց հիմա վերադառնամ ես, ուրեմն սիրո եւ համերաշխության հեղափոխության հարց, ուրեմն տեսեք, մենք պետք է մեկընդմիշտ ընդունենք մի բան, որ այդ հեղափոխությունը ոչ Նիկոլն է արել, ոչ Փաշինյանը, ոչ որևէ մեկը, որը եւ այլն, այդ հեղափոխությունը արել է հայ ժողովուրդը Հայաստանում եւ դա միանշանակ է։ Հիմա ով է գլխավորելով, որ պատրաստ է եղել այդ հեղափոխությունը գլխավորելուն, եւ դա եղել է արդեն Նիկոլ Փաշինյանի ուրախմբով, բայց եկեք ընդունենք, որ հեղափոխությունը արվում է ժողովրդով եւ ժողովրդի պահանջով, դրա համար էլ անցնենք են գոն պատերազմի ամենադժնտակ օրերին, որ բազմաթիվ փորձեր արեցին Արա Աբրամյանի, Պուտինի հրամանով Հայաստանում իշխանությունը փոխելու համար, չկարողացան ու չեն կարողանալու, ժողովուրդը արնականիշեք վիրավոր բահեց իշխանությունը եւ պետականությունը, քրիստոնյա ժողովրդավարական գուսակցությունը բաց ճակատով հայտարարեց, կանգնեց ամեն թերություն ու բան, ինչ կան որ հնարավոր հասկանալ, այդ բոլորն ասելով իշխանության կողքին, եւ մենք այդ մեր որպես այլընտրանք ընդդիմություն ու քաղաքականությունը գվարենք մինչեւ նոր ընտրություններ, ժողովուրդը փոխի։ Այստեղ դուք պաշտպանում եք ոչ թե Փաշինյանին, այլ պաշտպանում եք ինստիտուտը, պետականությունը, դա է պետականության համասարության նշան։ Այո, տեսեք, ամեն մի հայ պետականության գործից ինձ համար հազար անգամ գլուխ բարձր կամ ցանկացած Պուտին,
ես օտարամերջ չեմ եւ ձեզ առաջարկում եմ այդպիսի բաներով չզբաղվել։ Դա մեր պատմության դասերից մեկն է։ Եկեք ասենք հաջորդ հարցին, որը մտնում է հենց Ռուսաստանի հետ։ Ուրեմն տեսեք ինչ կա, Հայաստանի հզորությունը այն չի, որ ինքը եւ Հայաստանի իշխանությունն էլ չի կարող իմ նման ազատ խոսել։ Գուցե վարչապետ լինեի, ենթադրենք էս էլ մանիպուլացիոն լեզուն օգտագործեի, մեկ ուրիշը, որովհետև քաղաքականության մեջ կա տերմին եմ ասում, դերերի բաշխում, բաժանում, եթե իրար հասկանում են եւ այլն, որպես մի պետականություն։ Տեսեք թուրքերը, իրար հոշոտում են ներսում, Թուրքիայի մասին է, բայց իրենց հարցերում համախմբվում են, ում դեմ որ պիտի լինեն, կամ ում կողմ որ պիտի լինեն, սա պիտի սովորեն մեր արքաները տարել են, այո, դրսի, մեր արքաները նույնը արել են, դուք անընդհատ հիշեք, հիշեք մեր փառավոր պատմություններ եւ մեր շատ հանճարեղ ուրեմն արքաներին, այդ բառը չեք օգտագործում, բայց մենք ունեցել ենք նաեւ հանճարեղ ղեկավարներ, ազգային, ոչ թե մի գոյան Ռուսաստանի համար։ Հիմա ինչ եմ ուզում ասել, Հայաստանի ակնհայտ է, որ ես դա ասել եմ, կրկնում եմ, այո, եթե չէ ինձ պետք է շեղտեր, նույնն ասել եմ նաեւ գլնդելու, այս բոլորը կատարվել է Լավրովի պլանով, Լավրովի պլանով։ Ռուսաստանը երբեք հայտարարություն չի արել, որ ինքը Լավրովի պլան չունի եւ Լավրովի պլանից հրաժարվում է, քարորիա պատերազմը, դրանի 44 օրյա պատերազմ եւ այլն։ Եվ եթե որը մեկը մնացել է, ես չեմ ասում հայերից, ուրեմն Ռոբերտ Քենեդին երեւ ավելի լավ է հասկացել, քան հայերը, երբ որ Գալադամորը կազմակերպում է ռուսական խաղապահ զորքը, փակել տալով, թույլ տալով եւ այլն, էլ ի՞նչ եք ուզում, ուրի փաստեր էլ կան, հիմա չեմ դրանց մեջ խորանալը բանը։ Հերոստադիտողը հարցնում է, դուք ասում եք Ռուսաստանը մեր թշնամին է, ինչու է Նիկոլ Փաշինյանը գնացել կոնկրետ այս ծառը։ Ես վերլուծաբան եմ տվյալ պահին եւ ճիշտ եմ անում, որ ասում եմ, որտեվ մեր այդ թեկում այն կողմը շատ խորն է, որ հասնի ժողովրդի մոտ, իստովում այդ բոլորը բարձվել է։ Եվ այսպես ուրեմն քաղաքականության մեջ, գեոստրատեգիայի մեջ Հայաստանի տեղաշարժերը նույնիսկ ապրիլից հետո շատ ընդգծված են դեպի բազմաբերդի բալանսի քաղաքականություն, ես շատ ակնհայտ է, հետո հայտնվել է Հնդկաստան, չկար չեն թե ամբես, կար ինչ-որ Ֆրանսիա հանդարձ հայտնը, որ չկար, Միացյալ Նահանգներ եւ այլն եւ այլն, եւ Ռուսաստան, որը գրոհում էր Ադրբեջանի ձեռքով Սյունյաց սարերը այնքան ժամանակ, մինչեւ եվրոպական դիտորդական առաքելություն հայտնվեց, թեգուզ առանց զենքի, այսինքն այս բոլորը այսպես է։ Եվ ինչ եմ առաջարկում մեր ժողովրդին, ես որ վերլուծում եմ, դուք իմ ասածներ թշնամանքով մինթ ունեք, որովհետև դուք այդ մասնագիտություն շատերը չունեք, ես անձնապես որևէ շահ չունեմ, իմ շահը նորմալ պետություն ունենալն է, ձեզ հետ միասին, եւ եթե կարծրատիպեր ունեք, ուրեմն դուք դա դրեք, ես եթե դուք իմ ասածը ներեցեք, համեմատում եք Արա Աբրամյանի հետ ասածը, ես վիրավորվում եմ, ասեմ ինչու, ոչ թե ազնագամ մի բան, Ռուսաստանի ազդեցության գործակալ մեկը եւ Հայաստանի համար կռիվ տվող մեկը, եթե համար ձեզ համար նույնն է, ինձ համար բոլորովին տարբեր բան է, նա այն ազդեցության, ինչպես որ Վարդանյան Ռուբեններ եկավ, չէ, հայտնվեց Արցախում, բան, այս հարեցին Կալադամոր, այս կոմենդոմ, բայց ես ասեմ, որ ռուսները իրենց մոտիկ հայերին հետո տեր չեն լինում, ազնում են, այդպես վարվել են Խանջյանի հետ, որ թուրքերի համար Հայաստանի բանագիտի ուներ կայկայում, այդպես վարվեցին նաև այս պարագայում, բարեկամներ, ուրեմն կրկնեմ խոսքս, սիրեցեք ձեր սիրվակապուտիկյաններ ասում, ձեր ուրեմն Նյու Արտեն եւ Շամիրամի հետ գործ չունեք, էլի։ Ձեր պետականչուն սիրեք, ես ձեր վարչապետին։ Այո, բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Ալո։ Յա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր ասում են խաղապահները, չէ՞, ասենք Ալիևը շատ է ասում, որ մենք terroristների հետ ենք կրվում, ու terroristները ասենք այդ մեզ հայերին որ տարել են, բանդարկել են Բաքու, թե terroristներ են, բա խաղապարները թե ինչ գործում էին, terroristներին էին հսկում։ Դիմեք, երկրորդը,
ինքը շատ է ասում, որ ասենք Երևանը եսիմ իշխանի անուն է, բայց մենք Պարսկաստան ասենք բանը, նոր ջուղա ունենք, նաև ունենք միակ թաղամած, որը կոչվում էր Երևան, որ հին երևանցիներ նոր եկել էին, այդ թաղամածը կոչվում էր տենց Երևան, թե ժողովուրդն է դել իմանա, որ մինչև իրանց խանի անուն եղնել Երևան արդեն կար, հայերը Երևան անունը ասենք նոր ջուղայում էլ Երևան թաղամաս կար. Շնորհակալություն։ Դե ինչ ասեմ, լավ դիտարկում արեց հերոստատիտողը, համենայն դեպս այդ տերորիստը, եթե Արցախահայությունը եղել է տերորիստ, հենց նույն Ռուսաստանը ինչու է, որպես խաղապահ այնտեղ կանգնած եղել։ Ուրեմն իրենք տերորի գործ արեցին եւ մեր ժողովրդին օգնեցին թուրքերի ձեռքով տեղ անել, որտեղ ռուսների հետ հարցեր ունեին։ Տերորը իրենք արեցին։ Հիմա իրենք արեցին եւ չգիտեմ հայտնի եթե չէ մեր հայրենագիտներին, ասում են որ պաշտպանական բանակի ամբողջ զինտեխնիկան շատ արագ տեղափոխել են ուկրաինական ճակատ, ահա թե ինչու նաև հեղաշրջում արեցին Արցախի իշխանություններին նոր մարդու բերին, մի մարդին մի մասին ուղարկեցին Բաքու, մի մասին Երևան, հիմա տեսեք ինչ կա, մենք նոյեմբերի 9-ի պայմանագրի համաձայնության որևէ կետ չի կատարվել եւ դրանից որևէ մեկը Հայաստանը չէ որ չի կատարել, բայց այստեղ հիմա մի բան էլ ավելացնենք, որ եկեք հուսադության մեջ չընկնենք, որը ծանր է բանը, այդ իհարկե գիտակցելը, մենք 44 օրյա պատերազմում կռվել ենք Ռուսաստանի հիմնականում զինած Ադրբեջանի բանակիտեն, մեր բանակի շարքերում բարձր սպայական կազմի մեջ եղել են ռուսական հայերի մասին է խոսք, հայկական բանակի, պաշտպանության բանակի հատկապես ռուսական ռազմական ագենտուրան շատ լավ է աշխատել, ես դրա համար ասում եմ Կայքեջերում կա Իգր Պանարին, ռուս է, Մոսկվայից, շնորհակալություն են հայտնում հատկապես ռուսական ռազմական հետախուզությանը, որ հոգուտ Ադրբեջանի կարողացավ ուրեմն իր լրտեսական ցանցը աշխատեցնել եւ այլն եւ այլն, բայց մենք այդ պարագայը մեր զինվորն է, մեր բանակը, այն ով որ կռվում էր, տեսեք ինչ է լինում, կռվել է Ադրբեջանի, Ռուսաստանի զինած Ադրբեջանի հետ, Ռուսաստանը ոչ միայն դե իշխանությունը չի կարողանում երևի թուլությունը նկատի ունեմ իր կամ չուզենալ կոնֆլիկտը սրել, Ռուսաստան մեր ձեռու ոտը կապել է այդ օրը, ոչ թե չի օգնել, ձեռու ոտները կապել է մեր բանակի, մեր գործողությունը եւ այլն, այնտեղ Թուրքիան է ներկայացել, Իսրայել եւ այլն, եւ այստեղից էլ վերցրեք իշքան հերոս, հզոր ժողովուրդ ենք եւ ինչքան հզոր պոտենցիալ ուներ այդ բանակը, որ այդ վիճակում 44 օր կռվել է նման վիճակում, որ մեր աչքի առաջ է եղել, բավոր այդ ռուսական լրտեսական ցանցը չլներ, դուք պատկերացնում եք այդ գեներալները ձեր համար կռվեին, բայց պարզ է որ այդ գեներալները եթե ձեր համար մեր համար կռվեին, իրենք գեներալ չէին լինի, այնտեղ կլնես Սապոժնիկ, կլեպարես որեն, այնպես որ այստեղ զարմանալ պետք չի, հիմա ինչ որ է եղել է, մենք պարտավոր ենք մեր պետականությունը կայացնենք եւ հարգենք մեր իշխանություններին, դա ասեմ, Մոսկվայից հիբրիդային պատերազմի մեջ կատար հատկապես Հայաստանի առաջի դեմքերին վարկապեկել, դա իշխանության մեջ հայտնի է, իշխանության հեղինակության հեղինակազրկում, որը պետության փլուզման է բերում։ Պարոն Շիրյան, բայց դրա հետ մեկտեղ սխալները էսպես, այո, սխալները, եթե իշխանությունները սխալ են գործում եւ շարունակում են եւ չշարունակեն սխալ եւ այլն, բայց մենք հասկանանք, որ մենք ժողովուրդը կարողանա ազդի իշխանությունների կամ կանգնեցնի իշխանությունների կամ չգիտես ինչ բանի իշխանությունը, ուրեմն իշխանությունները առաջիկայում ընտրությունների ժամանակ կկանգնեն ժողովրդի դիմաց, իրենք տոկոսը կքցեն, թե չեն քվեարկի ինչ կանեն, ժողովրդը գնահատի, քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության տոկոսները կբարձրացնեն կամ մյուսը, եւ իշխանապողություն կլինի, նայած ինչպես ինչ, բայց ժամկետին կլինի, եթե չէ, ես էլ ձև է, չէ, մենք խոսում ենք, բացատրում ենք, ասում ենք, այտեն չի որ իրենք ոչինչ չեն լսում, նորմալ է ամեն ինչ, մի բան մենք խոսեցինք քարերից, հիշում եք, քարերից խութերի, նայ բարեկամներ, նկատի ունեցեք, որ մեր երկիրը վերքոտ է եւ խութերը շատ են խորը, քարերը շատ մամրոտ են,
բայց մենք պետականության կորստի իրավունքը չունենք, մենք պետի կորսնենք կլաններին, մաֆիային և այսպես այն ինչ որ մեր պետականության խանգարում է։ Գիտակցումը դրա կա ձեր կարծիքով։ Այո, ժողովուրդը քանի անգամ ապացուցեց, ու ամեն ինչ գոհ չի, տեսնում եք ոնց է մնում կայուն և հանգիստ։ Եվ անցած տարվա հաջողություններից մեկը սրանով Երևան փոփենք մեր երկրում որոշակի կայունության ապահովումն է, որին մենք հասանք դժվար և համար ջանքերով։ Արկա դժգոհությունների ամեն ինչը ինչ որ կա, այո, իհարկե։ Տարին ամփոփվեց։ Դե, այսպես մի օր էլ լինի, այսպես մենք նոր տարի շնորհավորենք ավելի լավ տրամադրությամբ, բայց անշուշտ այսպես ավելի շատ ուղղորդվենք, ուրեմն հունվարի 6-ի Սուրբ Ծննդին, որովհետև մեր ժողովուրդ հազարավոր տարիներ Քրիստոսի ծնունդն է նշել մեծ շարժով, ոչ թե նոր տարին, դա աթեիստների կողմից ռուսը այսպես, հա, դա այն ժամանակ լինի վերադարձ արմատների նոր պայմաններում։ Անելիք շատ կա, շնորհակալ եմ, շնորհակալ եմ պարոն Շիրինյան, շնորհակալություն, շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, եվս մեկ տարի ամփոփվեց, Հայաստանը ունի պետականություն և մենք ամեն ինչ կանենք, որպեսի պաշտպանենք Հայաստանի պետականությունը։ Հիշեցնեմ, որ մեր զրուցակիցներ քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքագիտության դոկտոր Լևոն Շիրինյանը, զրույցը վարում էր Գահանե Առաքելյանը, բարին ձեզ։